Հանունհոր եւ որդվոյ հոգուն սրբո ամեն։ Իրոք որ քրիստոնեական կյանքի մեջ կան դժվար բաներ, կան բաներ, որ մենք չենք հասկանում, կան բաներ, որ ինչքան էլ կարդանք աղոթքով, կարողա չհասկանանք, այտենց մահանանք։ Բայց այսօր խոսելու ենք մի քանի կարևոր, շատ կարևոր բաների մասին, որոնք մենք բոլորս էլ լավ հասկանում ենք, բայց դժվար կատարում։ Սա շատ կարևոր բան է, որ քրիստոնյան ինչ գաղափար, սկզբունք, որ իրան վերագրում է, որ ինքը համաձայն է դրա հետ, սիրով գործադրի։ Ինչ ալնում, երբ որ քրիստոնյան մարդը այս գաղափարը ունի ու չի անում։ Հիսուսն ասում է, վատ բառեր ասում այդ մարդու մասին, ասում է անխելք մարդը։ Չէ՞, որ լսում է Աստծո խոսքերը, լավ էլ ընկալում է ու չի անում, նմանացնում եմ անխելք մարդու։ Նրա տունը, հոգևոր տունը, մարմնավոր տունը, մտավոր տունը շուտով պիտի քանդվի։ Ուրեմն այսօր մենք ուզում ենք խոսենք բաների մասին, որոնք բոլոր քրիստոնյաները գիտեն, և գիտենալուց բացի պարտավոր են դրանք գործադրել, և մենք կտեսնենք այդ մի քանի բանը, որ մենք գործադրենք, ամբողջ աշխարը, մեր ընտանիքը, մեր անձը ամբողջովին պիտի փոխվի։ Տերը թող առաջնորդի։ Ուրեմն, երբ որ դուք ամբողջ Աստվածաշունչը կարդաք, մտապահեք, կտեսնեք ամենադաժան նամակը կամ ուղերձը գրված է Կորինթոսի եկեղեցում։ Նույնիսկ այն աստիճան դաժան, այսպես խիստ էր, որ Պողոս առաքյալն ասում էր սրտիս մեջ, ասեցի, միգուցե այդքան խիստ պետք չէր խոսել։ Շատ կարևոր նամակ էր։ Այդ եկեղեցին Աստծո պարգևներն ուներ, սրանց մեջ կային մարգարեություն անողներ, լեզուներ խոսելու պարգևներ, բայց աշխարում այդ ժամանակ եղած եկեղեցիներից ամենաանկարգն էին։ Եվ այսօր մենք առանձնացրել ենք, ճիշտ եկեղեցու ընթերցումն է, ես սկզբից զարմացա, ասի, ինչի է, երկու անգամ նույն բաներն է կարդում եկեղեցին, ուրեմն կարևոր բան ունի մեզ ասելու։ Այս հավատացյալները, երբ որ Կորինթոսի առաջի ուղերձը կարդացել էին, շատ վատ էին զգացել, շատ վատ։ Սրանք տրտմել էին, լացել էին, երեցները իրանց ամեն օր գիշեր ցերեկ լացով էին անցկացնում, աղոթող քույրերն ու եղբայրները սրանք աղոթքը արտասուքի հետ էր, որտեղ շատ մեծ հանդիմանություն էր արել Սուրբ Պողոսը։ Հիմա Պողոս առաքյալը գրում է. Եթե ձեզ տրտմեցրի այն թղթով, սա երկրորդ ուղերձն է Կորինթոսին, 7-րդ գլուխ, 8-րդ տուն, չեմ զղջում, թեև զղջացել էի, քանզի տեսնում եմ, թե այն նամակը ձեզ տրտմեցրեց, թեև քիչ ժամանակ, հիմա ուրախ եմ, ոչ թե որ տրտմեցիք, հապա որ ապաշխարության համար տրտմեցիք, որովհետև դուք Աստծո ուզածի պես տրտմեցիք, այնպես որ բանովն ձեզ չվնասեցի, որովհետև Աստծո ուզածի պես եղած տրտմությունը փրկության համար ապաշխարության առաջնորդ է, որը չի զղջացներ, բայց աշխարհի տրտմությունը մահ կպատճառե։ Այս բանը, որ կարանանք հասկանանք, մենք մի հատ գիրք ենք թարգմանել, արդեն պատրաստ է տպագրության, կոչվում է դեպրեսիա։ Ուրեմն այնքան մազալու էր դրա պատմությունը, ուրեմն այդ դեպրեսիա, բացեցի Հայաստանի հին հանրագիտարանը, դեպրեսիա գիտեք ինչ է գրած, Արարատյան դաշտի նստվածքային ապառները, որ երկրաբանական հասկացողություն։ Ուրեմն աշխարհում այսօր ամենատարածված հիվանդությունն է դեպրեսիան, և դրանից
Դժբախտաբար 10%-ը մահանում են։ Սա տարտմություն է։ Մարդը անջատվում է, իրան ոչ մի բան չի հետաքրքրում, սա աշխարհի համար եղող տարտմություն է։ Երբ որ ես ջահել էի, մեկը տենց անջո էր, ասում ենք սիրահարվել է։ Ուրեմն բարդույթներ կան մարդկանց մեջ, մարդու նյարդերը նենց են սարկած, որ բաներ կա ինքը չի դիմանում այդքան ծանր բաներին և ընգնում է տրտմության մեջ։ Բայց Կորինթոսի եկեղեցու տրտմությունը միած սքանչելի բան էր։ Սա սրանց տանում էր դեպի ապաշխարություն։ Այստեղից մենք տեսնում ենք, որ ապաշխարությունը մի անգամ Աստծո նվիրվելու աղոթք չի, որ մենք անվանում ենք Աստծո հետ ուխտ։ Հապա ապաշխարությունը ընթացք է, որը շարունակվում է մինչև Քրիստոսը հաճենա ու մեզ երկինք տեղափոխի։ Դուք Աստծո ուզածի պես տրտմեցիք։ Եվ այստեղ, երբ որ հասել եմ 11-րդ տունը, տեսա, որ թարգմանությունը շատ դժվար է, աշխատեցի ուրիշ մի տեղից ճարեմ, շատ լավ թարգմանություն ճարեցի, քանի որ ահա այս նույն բանը, որի համար դուք աստվածային ձևով վշտացաք, ինչպեսի ջանք առաջացրեց ձեր մեջ։ Տեսնում ես, մարդկանց մեջ ջանք առաջացրեմ։ Ինչ ա նշանակում ջանք։ Սիրելիներ, եթե ես ու դու լսում ենք Աստծո խոսքը կամ կարդում, եւ այսօրվա այս թվարկած բաները չպտի անենք, այդ անիմաստ ընթերցանությունը։ Եթե ես այսօր եկեղեցի եմ գնացել, հաղորդություն եմ ստացել, եկեղեցում լսել եմ ավետարանը, եւ այդ ավետարանը ինձ ջանք, տքնություն չի առաջացնում, որ ես փոխվեմ, անիմաստ բան է այդ Աստծո խոսքը։ Աստծո խոսքը միտքը հաճեցնելու խոսք չի։ Ես երբ որ փոքր էի, շատ էի սիրում փիլիսոփաների գրքեր կարդալ։ Կարդում էի եւ միտքս հաճեցնում էի։ Չգիտեմ լավ է թե չէ, կարա միտքս զարգանա, բայց Աստծո խոսքը պիտի թափանցի մեր էության մեջ, մեր մտավոր հոգևոր գործնեությունը իրարից անջատի, սա կարևոր մի բան է։ Ուրեմն ջանքը առաջին է։ Ինչպիսի ինքնաքննում, անարժանության ինչպիսի զգացում։ Հիշում եք Աստծո խոսքը, որ դուրս եկավ Հիսուսի բերանից, ասես ձեզանից մեկը ինձ պիտի մատնի, հա, ինչ արին, ամեն մեկն ասես, այ մարդ կարող է, ես եմ։ Սա անձնակնություն էր։ Ամեն մեկը անդրադարձավ իր սրտի մեջ, ինչ-որ սխալ բան խո չկա։ Խո ես չեմ կարող ընգնել այդ մեծ անդունդը, այդ աստվածային ողորմությունից բաժանվելու տեղը։ Այս անձնակնությունը շատ կարևոր բան էր։ Եվ առաքյալները լավ սովորել էին, Աստված և իր խոսքը լսելով, իսկույն իրենց քննում էին։ Անարժանության ինչպիսի զգացում։ Շատ կարևոր է այստեղ կարճ հիշենք, Աստված ողորմած է, և Աստված իր սերը հայտնեց, երբ որ Քրիստոսը մեզ նվեր տվեց, որպես զոհ, որպեսի նրան ամեն ավատացող չկորչի, հապա հավիտենական կյանք ունենա։ Հավիտենական կյանքը ոչ ոք իր գործերով չի կարող վաստակել, դա Աստծո շնորն է, Աստծո նվերը, ասի քննելու բան չի։ Հիմա Աստված այդ բանը մեզ տվել է, բայց ստեղ ի՞նչ է դուրս գալի, որ մենք նույն անարժանության զգացմունքով պիտի ապրենք մեր կյանքի շարունակությունը։ Եթե ես 1976 թվին անարժան էի, Աստված ինձ փրկություն տվեց, իր որդին տվեց, Աստված ինձ Սուրբ Հոգեով կնքեց, չէ՞, ես այսօր նույն անարժան մեկն եմ։ Եվ ես ինքնաքննության բացակայությունը առաջացնում է քրիստոնյաների մեջ
խորություն։ Մեր գյուղը հիմնականում զբաղվում էին խաղաղապահությամբ, հա, խաղաղագործությամբ։ Եվ երբ որ մի խաղողի վազ չէին ետում, սկսում էր մեծանալ, շատ ուժեղ աճել, բայց խաղող չէր տալի, տվածն էլ թթու էր։ Մեր ժողովուրդը դրան ասում էին հորացելը, հա, հենց ետում ես, սկսում է քիչ խաղող տալ, բայց արտակարգ համով խաղող։ Եոշ, այդ մեծ գիլաներով խաղող կար, բերեցինք, որ ուտենք, ես հերս ասեց, այդ ինչ եք անում, ասինք ուտում ենք, ախեր ասեց, այդ ուտելու խաղող չի։ Արդեն ժողովուրդը սկսել էր քիչ քաղցր բաները ուտել, քաղցրը չէին կարեմ ուտել մարսեն, բայց իրանք այդ խաղողը չէին ուտում, այդ կախ էին անում, ծմերն էին ուտում։ Ուրեմն շատ կարևոր է, որ մենք այդ անարժանության զգացումը, այդ հորացության զգացումը թողենք և կարողանանք Աստծուն կարչել, Աստծուն միշտ փառք տալ, որ մենք անարժան էինք, ինքը այդ մեծ բաները մեզ տվեց, փառք Աստծուն։ Սա շատ էական կետ է Աստծո խոսքը ընթերցելուց հետո մեր փոփոխության։ Ինչպիսի վախ, ինչ մեծ ցանկություն, ինչ էր եղե, Պողոս առաքյալը Աստծո հոգիով տեսել էր Կորինթոսի նախնական վիճակը, տեսել էր սրանք Աստծո մասին գիտեն, Աստծո հոգիով կնքված են, Աստծո զանազան պարգևները ունեն, Աստծո վախը իրանց մեջ բացակայում էր։ Մենք ուզած չուզած շփվում ենք քրիստոնյաների հետ, մի քանի բառ որ խոսում ենք, իմանում ենք, այս մարդը Աստծոց վախենում է թե չէ, ես ձեզ խորհուրդ եմ տալի, եթե հանդիպեք քրիստոնյայի, որ Աստծոց չի վախում, այդ մարդուց հեռու մնաք, ամենավտանգավոր մարդիկ են, սրանց անունը կոչվում է խիստ մարմնավոր, և սրանց մտքերի մեջ միայն դիվային մտածողություն կա, Տերը թող մեզ Աստծո հոգի զորությունով, Աստծո վախով մեր այս աշխարհի ընթացքը քայլելու, ընթանալու մեզ շնոր քանի։ Ուրեմն հիմա երկրորդ ուղերձ, երբ որ Պողոսը գրում է, Սուրբ Պողոսը, ասում է, ինչքան լավ է ձեր մեջ Աստծո վախը վերակենդանվեց, որի հույսը ես չունեի, ես զղջացել էի, որ այդպես դաժան բաներ էի ձեզ գրել, բայց հիմա տեսնում եմ, ինչքան օգտակար եղավ, այդ ձեր տրտմությունը, ձեր լացը դեպի ապաշխարություն եղավ։ Սա Աստծո խոսքի ամենամեծ ներգործումն է քրիստոնյայի մեջ։ Տերը ամենքիս արժանացնի։ Հաջորդը ուզում եմ կարդամ։ Ինչ մեծ ցանկություն, ինչպիսի նախանձախնդրություն, ինչպիսի վրեժխնդրություն։ Ինչ է նշանակում ցանկություն։ Բոլորը ուզեցին փոխվեն, բոլորը ուզեցին շտկվեն, բոլորն ուզեցին Աստծո չափանիշների մեջ քայլեն։ Հա, ցանկությունը լավ բան է, երբ որ ես ցանկանում եմ Աստծո խոսքով ապրեմ, Աստծո խոսքի համեմատ ընթանամ, Աստծո խոսքով իմ կյանքս շտկեմ, Տերը ամենքիս թող ողորմություն անի։ Եվ ես եկեղեցիները նախանձախ ընտրությամբ լծվեցին։ Նախանձախ ընտրությունը ինչ էր։ Այ մարդը ասում էին, այս սաղ եկեղեցիներին Պողոսը, օրինակ Գաղատիայի եկեղեցիներից նամակը ստացել են, գովում է, ինչ-որ սխալներ ունեն, շտկում է, ոչ մի Եփեսոսի եկեղեցին, Ֆիլիպեցիներին ասում է, միշտ ուրախ եղեք, ես եղեք, են եղեք, չէ, հիշում եք։ Եվ ես ամեն բանի համար մենակ իրանց եկեղեցունը գավազանն առած դմփացնում, և սրանց մոտ նախանձախնդրություն առաջացավ, ասեց, ինչի համար մենք էլ նրանց նման լավ չլնենք, շատ լավ բան է։ Անցյալ օրը մեր քույրերից մեկը լացեց, ասեց, ես լացեմ, ասեց, մի հատ տեղ եմ գնացել բողոքական եկեղեցի, դահլիճները այնքան սիրուն, թանկարժեք, հատակը թանկարժեք, խալիները թանկարժեք, ասի, ավետանում տես բաներ չկա, որ դի տենց թանկարժեք լինեն, մենք էլ քյասիպների եկեղեցի ենք,
աղքատների, տկարների, հա՞, չէ՞, մենք էլ արուս չենք, ի՞նչ եղը, հա, ինձ թվում ա ստեղ ամեն եկողը դրա համար չի համաչում, որ մենք քյասիպ ենք, բայց մենք Քրիստոսով հարուստ ենք, հա՞, Աստված մի վարկյանում, որ մենք այս տարի կամ եկող տարի այդ հույսը ունենք, մեր ազգը պիտի հոգևոր մեծ արթնություն ապրի եւ շատ ուրիշ բաներ առնելու, որ մեր մտքով չի անցնելու։ Եվ այս նախանձախնդրությունը թող դրանով լինի, որ մենք այդ բանի դարձի գալու, ապաշխարելու, Աստծո կամքը կատարելու մեջ լինենք։ Հետո ասում եմ, դուք էսիշ լավ վրեժ խնդիր եք։ Աստված մի տեղ ասում ա, վրեժ մի լուծեք, հա, հիշմեք, հա, վրեժ խնդրությունը իմնա, ես պտի հատուցեմ։ Ուրեմն ես եկեղեցին մի հատ հետաքրքիր բան արեց, սրանք բռնեցին այդ գործ անողին, հիշմեք ինչ էին արե, պատմեմ, մի քիչ գեշ բան, հա, տղեքից մեկը ասել էր, այ մարդ մեկա, մամաս մահացել ա, հերս ուրիշ կնի կարե, այդ կնգա հետ էլ կարամ կենակցեմ։ Պողոս առաքյալն ասում էր, այդ տնաշեններ աթեիստների մեջ, անաստվածների կռապաշտների մեջ այդպես բան չկա։ Եվ սրանք այս մարդու դոշից բռնել էին, ախպեր ասել էին, ըստ էլ ոտդ չդնես, դուս արի։ Այդ ժամանակ եկեղեցիները այսօրվա նման չէր, մենք հիմա մեկին դուս անենք, մեկը կգա, տեսար ինչ սխալ է այս առաքելական եկեղեցին, արի մեր մոտ։ Այդ ժամանակ հենց դուս էին անում, եթե չէր ապաշխարում, մարդը մահանում էր։ Եվ այս մարդը դուրս էին արե, այս մարդն էր զղջում ապրե, բոլորի սիրտն էլ թեթևացել էր, որ իրանց մեջ սենց մեղ գործող կա, անընդհատ մեղ գործող կա, ինչի դու գիտես այդ բանը կա, ինչի չես հանդիմանում, այսօր ես քեզ եմ ասում։ Ինչի չեք հանդիմանում, ինչու թողում ենք այդ մարդիկ մեր կողքը կանգնած մնան եւ Աստծո օրհնությունից ամենքի զրկեն։ Ուրեմն վրեժխնդրություն է ես իմաստով, Սուրբ Պողոսը ասում էր, շատ էլ լավ բան է։ Ամեն բանով ցույց տվեցիք, որ այդ հարցում դուք մաքուր եք։ Հա գիտես ինչ, մեր ռուս քույրերից մեկի ամուսինը անառակություն էր արել, շատ լավ մարդ էր, ուղղակի այդպես կյանքը էլի, կյանքում ինչ ասես սրնում ա, վերջը այդպես վատ բան էր արել, այս կինը շատ էր բորբոքվել, բայց ավելի շատ բորբոքվեց քահանայից, քահանան ասում էր, մեղքը հիվանդություն ա, այս մարդը հիվանդ ա, ոչ իրանք եկեղեցական օրենքով պետք է այդ մարդուն նշանակեին, ասեին, «Էսենց պատիժ ինչ որ բան, հա գոնե հաղորդություն չվերցնես, էս անես, այն անես»։ Հիմա մեղքը իրոք հիվանդություն է։ Բայց մեղքը նաև շատ վատ հանցագործություն է։ Եվ մեղքը անպայման անպատիժ պետք չմնա։ Երանի այն մարդկանց, ում եկեղեցին կպատժի, այնտեղ ազատ կլինեն դատաստանից։ Եվ ես առաջի անգամ էր, ճիշտն ասած, տենց բանի մենք եղբայրակցությունում չէինք բախվել, Ռուսաստանում մենք շշմեցինք, բայց իրանք արդեն լուծում էին տվել, այդ քահանայի մոտից դուս էին եկել, գնացի մի հատ ուրիշ քահանայի մոտ, այս քահանան տուգանել էր, այս մարդն էլ այդ տուգանքներին հոժարությամբ համաձայնվել էր, վերջը այդ ընտանիքը շատ մեծ առողջություն գտավ, առողջացան։ Հարցը ի՞նչ է։ Հարցն էն է, որ եթե ավետարանի սկզբունքը դու խախտում ես, դու ցույց ես տալի, որ դու Քրիստոսի առաջ մաքուր չես։ Օրինակ, Լևոն եղբայրը վատ բան արե, ես գնում սաղին պատմում եմ, ի՞նչ եմ անում, իմ անմաքրությունն եմ ցույց տալի։ Այ մարդ, գնա այդ մարդուն ասա, սրտիտ մեջ բան կա աղբորդ հանդեպ, գնա ասա, երբ որ դու և ինքը մենակ եք, լսեք ինչ բան է մաքրությունը, մաքրությունը նշանակում է ավետարանի որոշած կարգ ու կանոնը պահել է։ Ուրեմն մենք այն հավատքը, այն հույսը ունենք,
որ դուք մեծ մասըդ Աստծո խոսքը կարդում եք։ Եվ ես կուզեմ ճիշտ էս փոփոխությունը ձեր մեջ առաջանա, երբ որ կարդում եք Աստվածաշունչը։ Մեր քույրերից մեկը մի օր ամուսնու տղայի հետ եկավ, ես էլ տենց բան չէի տեսե, ես համեստ մարդ էր այդ մարդը, շատ համեստ, ես տղին էլ սենց ամոթխած նստել են, ոնց էլ հարսել են, ես կնիկներ պես մի քիչ բան էր, ժիր էր, ասեց էլ սրանց նայի, անենց են նստե, ոնց էլ հանցագործի ես եմ, ասեց չգիտեմ ինչ են արել, Ուրեմն, ոնց պատմեմ, որ պատկերացնեք, ուրեմն մեր եղբայրներից մեկը Մոսկվայի մեկ կենտրոնում տուն ուներ, այս տունը այնքան թանկ էր, երբ որ վաճառեց, Փարիզում մի հատ տղեն տուն առավ, Մոսկվայում երկու տեղ տուն առան, մի քիչ հեռու, հենց Կրեմլի կողքն էր իրանց տունը, պատկերացնում եք գինը, հա, այս գինը ինչ պատմեց, ասես սրանց նայի, սրանք երեք հատ Մոսկվայի կենտրոնում տուն են ունեցել, իրենքն էլ գումարով կրվել են, ինչ որ ավտոներ են ունեցել, չեմ ասում, տենց ավտո ես չգիտեմ, քանի, ընց 100,000 չի եղել, էլի քյասար, հա, ընց ավտո կա չէ, մի օր մեկն ասեց, լսել ես այդ արաբական մի հատ շեյխ ղեկավար, մի հատ ավտո ունի, մի 20 տարվա առաջ բան եմ ասում, 7 միլիոն դոլար արժի, որ ասում եմ, այդտենց ավտո չկա էլի քաղաքացիության մեջ, աղբեր ասեց, դրա այդ ռույլը, ղեկը, հա, թանկ ադամանտները, արժ միլիոն կարալնի, այսինքն այդ ավտոներն են կրվել, հիմա ես կնգադառն ինչ է, ասում եմ, գիտես, մի ամիս հերու տղա գումար չխաղան, մենք էլի տուն կառնենք, մի ամիս չեն դիմանում, որ տուն առնենք, տենց է չիմացա ինչ գործ են անում, բայց ես ուրիշ մի բան մտածեցի, ի՞նչ է այդ նպատակը, այդ մարդու նպատակը ինչ է, այդ մարդու կյանքի իմաստը ինչ է, ու այսօր ուզում եմ ձեզ հարցնեմ, ի՞նչ է այդ կյանքի իմաստը, հա մտածի, մարդիկ գրքեր են գրում դրա մասին, չեն հասկանում, բան իմաստ մարդ, այս մարդը չգիտի, որ մի օր կանգնել է Աստծո դատաստանին, Աստված ասի, այդ տղա ես այդքան քեզ փող էի տվել, քեզ փող էի տվել, որ տես ցտնես, տանես տաս սրան նրան, այդ դրանուն ի՞նչ է, հա, այդ կազինոյի տիրոջը, ուրեմն մի քանի բան, որ մենք կարող ենք անել ու դժվար ենք անում, առաջինը սա զղջալն ու դարձի գալն ու ապաշխարելն է, օրինակ տեսեք ասե ինչքան մարդիկ ենք նստած, մեզնիցով է հեչ իրա երեխուց ներողություն խնդրե, ով է իրա տղայից աղջկանից ներողություն խնդրե, սի դժվար բանա չէ, մեզ թվում է մենք ենք միշտ ճիշտ, ինչ կապ ունի երեխայա թե չէ, մի օր մեկի տուն էինք գնացել, 5 հատ թե 6 հատ երեխա ուներ, մեկը բարուրեր, բարուր երեխուն ծիծից, ես լացի, այ մարդ երեխայա կա թե ուտեմ, ասմա խիպը դի հիմա լացի, այն մարդ, ասի չգիտեմ էտ, ես չեմ ասկանում, կարողա դուք լավ ընկալում եք, երբ որ մարդը սխալ է գործում, կապ չունի, քրիստոնյա է անաստվածը, մենք պտի ներողություն խնդրենք, առաջի հերթից այդ մարդուց, ոնց ասեմ, մենք մի քիչ դժվար մարդիկ ենք, օրինակ, մեր երեխեն ջուր ասում, ջուր ենք տալի, ինքը սովորություն չունի ասի շնորհակալ եմ, մեծ մասը, ես չեմ ասում բոլորը, եվ այդ վիճակի մեջ, այդ շնորհակալ չլնելու այդ վիճակի մեջ, շատ դժվար է հասկանալ, թե ես խիպտի ներողություն խնդրեմ, հա, բարդա չէ, օրինակ ասում է տարիքով մարդկանց Աստծո խոսքն ասում է ձեր ջահելներին մի վհատեցնեք, զզվցրեք այս կյանքից, բայց մենք զզվացնում ենք ու ներողություն չենք խնդրում, պես էլ է մազալու մի բան,
Այսի քրիստոնեության հետ կապ չունեցող մի բան է։ Մենք պետք է սովորենք զղջալ, խոստովանել, փոքրերից էլ ներողություն խնդրել։ Այս վերջերս թերթում մի հատ հոդված էին տպե, որ մենք մեր քարոզիչներին տալու թերթիկների մեջ ենք ուզում մտցնենք, շատ հետաքրքիր էր։ Գրված էր Հայաստանում դաստիրակության սխալները։ Ամենամեծ սխալներից մեկը գրած էր, ծնողները մտածում են իրանք անսխալական են, երբեք երեխաներից ներողություն չեն խնդրում։ Ըստ սրա անունը կոչվում է մեծամտություն, հա՞, հպարտություն, գոռոզություն։ Երեխեն թող քեզնով տենա, որ սխալ ես, ներողություն ես խնդրում, ինքն էլ է սխալ, ինքն էլ պիտի խնդրի։ Երկրորդ բարդ բանը, որ մենք անում ենք, սա աղոտքի հարցը։ Օրինակ, ես պտի այսօր գայի ձեզ խոսեի, ու ես մոռացել եմ, որ աղոտք անեմ, անիմաստ մոռացություն, հա՞, ծիվատ բանը։ Օրինակ, կիրակի վեր ենք կենում, թե եկեղեցու համար, թե մեր աղոթատեղի համար, մենք պետք է աղոտք անենք։ Եվ այն մարդկանց համար, ում հետ հանդիպում ենք, վարկյանական աղոտք է կոչվում։ Օրինակ, մարդուն հանդիպում ես, ուզում ես խոսաս, չէ՞, մի հատ աղոտք արա, ասա Աստված, դու առաջնորդի։ Մենք այն մարդու հետ խոսալուց հետո ենք աղոտք անում։ Աղոտքը շատ կարևոր բան է։ Երբեմն մենք վատ լուրեր ենք լսում, ինչից ա լսում ենք, որ այդ մարդկանց համար աղոտք անենք։ Մենք այդ լուրերը չենք լսում մեր ուղեղը, ոնց որ զբաղվի պարապ ժամանակվա խաղալիք, ապա այդ լուրերը լսում ենք, Աստված թույլ է տալի մենք լսենք, սա աղոտքի նյութ է, որ մենք աղոթենք։ Ինչ կարատա այս փոքր բանը, որ մենք անվանում ենք հարատև աղոտք, կամ ամեն ժամ բանի համար ամեն ժամ աղոթել, սա մեզ կփոխի, կկերպարանա փոխի մեր կյանքը, և մենք Աստծո զորությունով կարող ենք զորանալ, սա շատ լուրջ հարց է։ Բոլորս այս բանը գիտենք, բայց հարցն էն է, որ անում ենք արդյոք թե չէ, կարևոր կետ է մեր կյանքի մեջ։ Հաջորդը, ուզում եմ ես նյութը մի հատ կարդանք, որպեսի հաջորդը չմտածեք, ես նստեմ մտածել եմ, Հովանես 14:23, Հովանու ավետարան, 14 գլուխ։ Հիսուսը նրան ասեց, «Եթե մեկը ինձ սիրում է, իմ խոսքս պիտի պահի, իմ հայրս նրան պիտի սիրի, նրա հետ պիտի գանք, նրա մոտ օթևան պիտի անենք. Նա, որ ինձ չի սիրում, իմ խոսքս չի պահում. Այն խոսքը, որ կլսեք, իմս չէ, հապա հորս, որ ինձ ուղարկեց»։ Պարս, սրանից պարս, ամենա դմբլով մարդուն գնա, հարցրակ ասի, հասկացա։ Հիսուսը ինչ ասում է իրա բերանից դուրս է գալի, էդի մեզ ասում է, որպեսի մենք պահենք, չէ՞։ Եվ ես պատվիրանների պահելը, որ այս մի հատ բարդ բան չի։ Ես օլիմպիադան, որ Լոնդոնում եղավ, ես մի քանի բան նայեցի, մեկը այդ ծանրորդների բանն էր։ Ես ծանրորդներից մեկը եկավ, չեմ համ քանի կիլո էր, նայեց, վախեցավ բարձրացնի։ Ոտև մի հատ ծանր բան չի։ Մենք կարանք շատ հեշտությամբ այդ պատվիրանները պահենք։ Հիսուսն ասում էր, իմ բեռս ձեր վրա վերցրեք, իմ բեռսը տես ծանր կռազի բեռ չի, հիշում եք այդ տեղը։ Թեթև է իմ բեռը, չէ՞։ Ինչի համար, որտեվ ինքը մեզ օգնում է այդ բեռը տանելուց։ Ուրեմն բաներ կա քրիստոնեության մեջ, շատ դժվար բաներ են։ Օրինակ, Աստվածաշնչում գրած է, իմ երկրորդ գալստի օրը, ժամը ոչ ոք չգիտի, չէ՞։ Եվ եթե դուք նայեք, մարդիկ ասում են, ըհը, եթե չգիտեն, ուրեմն ես գիտեմ։ Ու վերակենում, այտենց թվերա հաշվում, բաներ անում, որ վատ չի, դու հաշվի, բայց
չի կարելի դա քարոզել, որտեվ անմիտ քարոզա։ Աստված ասելա չգիտե։ Մարդն ասում է, բացի ինձից, ես ամեն ինչ գիտեմ։ Հիմա մենք տեսնում ենք, որ շատ պարզ բաներ է Աստծո պատվիրանները, որ մենք կարող ենք սիրով գործադրել այդ բաները եւ Աստծուն բնակություն ունենալ։ Նայեք ինչ ասում։ Ասում է, ով որ իմ պատվերներս խոսքս պահի, ես ու հայրը պիտի գանք, նրա մոտ օթևան պիտի անենք, նրա մեջ պիտի իջևանենք, նրա մեջ պիտի ապրենք։ Օրինակ, այտեն սենյակներ կային, որ մենք երկար ժամանակ չենք օգտագործում, կամ խորտանոց, կամ ասենք տարբեր տեղեր, երկար ժամանակ մի քանի ամիս, որ չես օգտագործում, մտնում ես, տենում ես, ինչ թողել ես, այտենց մնացածը, մենակ փոշոտ է, հա, չէ՞։ Երևա, որ ընդեմ մարդ չի ապրում։ Բայց հիմա ուրիշ մի հատ խոստում է տալի հայրը, ասում է, հայրը, ես, Հիսուսը, հայրը, Սուրբ Հոգին պիտի գան, քո մեջ պիտի ապրեն։ Ինչ է նշանակում ապրել։ Նշանակում է կյանքի կոչել նրանց գաղափարը։ Հա՞։ Ես ապրում եմ, ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ ես շարունակում եմ աղոթելը, Աստծո խոսքը կարդալը, ես շարունակում եմ գրքեր գրելը, թարգմանելն ու խմբագրելը։ Սա է քրիստոնյայի կյանքը։ Ուրեմն ես նյութից շեղվեմ, մի հատ բան պատմեմ։ Ես վերջերս եղբարակցության մի հատ գլուխ ավելացրինք, հենց սկզբի գլուխները, երրորդ գլխից հետո մի հսկայածավալ գլուխա, որ երրորդ գլխի չափա, եւ ես գլխի մեջ մի վերնագիր կա, կոչվում է փոքրիկ սեդրակը։ Ես ես գիրքը շատ եմ ուզում տպեմ ու ամեն մեկի տամ, հետո ասեմ, այդ ով էր, որ այդ գիրքը կարդաց ու կարողացավ չլացել, մենք նրան չեմպիոնի կոչում կտանք։ Ուրեմն Հայաստանում ատենց քրիստոնյա կա, որ այդ գիրքը կարդա ու չլացի, հա՞։ Ի՞նչ է լա հետաքրքիր բան, հա՞։ Հետաքրքիր է։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, շատ կարևոր է ես փոփոխությունները, որ Աստծո զորությունը, Աստծո Սուրբ Հոգին մեր մեջ առաջ բերի իր փառքի համար։ Քյասար, ինչ էի ուզում ասեմ եւ ինչ ասեցի։ Ուզում եմ ասեմ, որ քրիստոնեության մեջ կա շատ հեշտ բաներ։ Օրինակ, ես հավատում եմ, որ նրանք, ովքեր անկեղծ քրիստոնյա են, Աստծո խոստ են կարդում, չէ՞։ Բաս սխալ եմ հավատում։ Հա՞։ Չես կարդում։ Եթե այդ խոսքը կարդում ես, քո մեջ ջանք պետք է առաջանա, որպեսզի այդ կարդացածդ գործադրես։ Եթե ես գիտեմ, որ ներողություն խնդրել կա, ես պիտի ումից մեղքեմ գործեն, ներողություն խնդրեմ։ Ես սրանք ընդունում ենք, չէ՞, բոլորս։ Երբ որ ես գիտեմ, աղոտ կանել կա, ինչի՞ չաղոթեմ ամեն բանից առաջ, ամեն բանի համար, մեկին հանդիպել եմ, պտի Աստծո խոսք խոսամ, ինչ աղոթեմ։ Մենք բարդ բաներ էլ կա քրիստոնեության մեջ։ Օրինակ, մենք Եղիսաբեթ քրոջ հանճարը չունենք, Աստված իրան ասե, գնա այսինչ գյուղը, այսինչ մարդու հետ մենակ կխոսես, ավետարանի այսինչ մասը, հա՞։ Այդ մի հոգին, հա՞, գիտեք, հա՞, այդ մի հոգին խոսել է, այդ մի հոգին դարձի եկել։ Աստված մի հատ Եվրոպացում էջ դրեց 1800 քանի թվերի, 40 թվերի, լսում ես, ասեց կգնաս Սիրիա, կգտնես այսինչ մարդուն, այ մարդ ասե, ոնց գտնեմ, ասա գնա, քեզ կասեն այդ Եհովա, կգնաս ավետանից այսքանը կխոսաս, ավել բան չխոսաս, լսում ես, հա՞։ Ես տենց առաջնորդություն չունեմ։ Այդ Եվրոպացի գնում ա Սիրիա, ասում այ մարդ, այդ մարդուն ես ոնց գտնեմ, ում հարցնում, ասում ա, գիտենք, ես ինչան, ես ինչն ես, այդ մարդն ու դու մի ասա, հսկա մի հատ տարածքի շեֆա, ցեղապետը էլի, այդ ձիով վարգող այդ արաբների մեջ, այսի գնում ես մարդուն գտնում, ասում ախպեր, Աստված ինձ ասել ա, որ ես գամ քեզ ես բանը պատմեմ, ասում ա, համեցեք, տանում ա տուն, նստում, խոսում ա այդ բանը, ասում ա, մի քիչ էլ պատմի, չէ, ասում ա, Աստված ասել ա, այսքան պատմեմ,
Et mart na pashkarum a. Ambogh et tsegh vor esor khani 100000 en, ha? Kristonyan. Inch ega? Mi hoki karogatsav atens hanjarek mi ban anel. Bats menk esor khosum enk shat hasarak paneri masin vor amen kristonya partavor a. Et hasarak pane astatso patvernern en vor menk piti katarenk yev hayre vortu het piti ga u mer sartsi mej piti bnakven otevananen irents kyanke mer mijotsov artahayten pars karozer esorva karozer es havatum em vor es parsutsyan mej astvatsayin voghormutyun ka yev vorpesi es voghormutyuna mer bolorin teg hasti nakh tsunki vra Տեր ողորմյան անենք։ Հաջորդը, որ ուզում եմ վերջացնելուց առաջ ձեզ ասեմ, սա է, որ մենք եկող կիրակի հատուկ տեսակ հաղորդություն պետք է ընդունենք։ Վերջի տաղավար տոնը կոչվում է խաչվերած, խաչի բարձացման տոնը։ Եվ ես կարևոր բան է խաչը, Տերը թող մեզ հատուկ այսօրվա քարոզից վերցրած կետերով մեզ հասկացնի կարևոր բաները, մեզ պահի ու պահպանի, եվ այդ հաղորդությանը մեզ մասնակից դարձնի ամեն։